Ուզում եմ, որ մենք սկսենք խոսել մի փոքր ճգնաժամերի մասին, առհասարակ ինչ են ճգնաժամերը և ինչպիսի ճգնաժամեր կան։ Շատ կարևոր է, որ մենք մի քիչ ավելի ռացիոնալ մոտենանք այս ճգնաժամին, որովհետև այսպիսի մի հետաքրքիր երևույթ կա, որ սովորաբար մենք մեր կյանքում տարբեր հարցերի վերաբերյալ պատրանքներ ենք ստեղծում, այսինքն մտածում ենք օրինակ, որ շատ ապահով ենք, որ ամեն ինչ հաշվարկված է, ամեն ինչ շատ հստակ է, ամեն ինչ պլանավորված է, և իրականում այս մեր պատկերացումները պատրանքներ են սովորաբար, իլյուզիաներ են, որ մենք ապրում ենք այդպես ապահով, պլանավորված, գծված, նախագծված մի կյանքով, և երբ որ ինչ-որ բան այդ պլանից դուրս է գալիս, մենք շատ ծանր ապրումներ ենք ունենում դրա հետ կապված, և մի տեսակ հանկարծակի ենք գալիս, որովհետև ունեինք այդ պատրանքը, որ մենք ապրում ենք ապահով աշխարհում և ամեն ինչ մեր կյանքում պլանավորված է։ Այնինչ մեր կյանքը շատ անկանխատեսելի մի բան է և անընդհատ մենք ենթակա ենք տարբեր անկանխատեսելի, անսպասելի փոփոխությունների, և ճգնաժամերը սովորաբար, երբ որ սոցիալական, հասարակական ճգնաժամերը վերածվում են նաև հոգեբանական ճգնաժամերի, այդ հոգեբանական ճգնաժամի վերածվելու պատճառը հիմնականում լինում են այս պատրանքները, այսինքն այն պատկերացումները, որոնք մենք մինչ այդ ունեցել ենք մեր կյանքի մասին, այսինքն պատկերացրել ենք, որ այդ շատ պլանավորված ու շատ որոշակի մի բան է։ Այսինքն ճգնաժամերին բնորոշ առաջին հատկանիշները, դրանք առաջին հատկանիշը անորոշությունն է, որից որ մենք ամենաշատն ենք տանջվում, բայց խնդիրը նանում է, որ մինչ այդ ունեցած ժամանակահատվածներում կամ ճգնաժամից ճգնաժամ ընկած այդ ժամանակահատվածում մենք ամենևին էլ ապահով չենք լինում, ամենևին էլ որոշակյության մեջ չենք, այսինքն իրականում մենք ապրում ենք այդ անորոշության մեջ, բայց ստեղծում ենք այդ անորոշության մասին, անորոշության մեջ ստեղծում ենք մեր կյանքի մասին ինչ-որ պատրանքներ, ինչ-որ որոշակյություններ, և դրանով կարծես խաղաղվում ենք և ապրում ենք, բայց իրականում մեր կյանքը լի է տարբեր վտանգներով, տարբեր ռիսկային իրավիճակներով, իրադրություններով, և եթե ոչ այսպես հասարակական, ապա մեզանից յուրաքանչյուրը անընդհատ պարբերաբար հայտնվում է տարբեր ճգնաժամային իրավիճակների մեջ։ Հիմա ինչն է շատ կարևոր այս ճգնաժամերի հետ կապված իմանալ և հաշվի առնել, որ մեր կյանքում անընդհատ ճգնաժամերը և ավելի խաղաղ այսպես ժամանակահատվածները իրար հաջորդում են, ճգնաժամ, հետո ճգնաժամին հաջորդում է խաղաղ, հարաբերականորեն խաղաղ ժամանակահատված, և դրան հաջորդում է նորից ճգնաժամի փուլ, և հետաքրքիրն այն է, որ ճգնաժամերը սրանք սովորաբար որակական փոփոխությունների շրջաններ են, իսկ ճգնաժամերի միջև ընկած ժամանակահատվածները, այդ հարաբերականորեն խաղաղ ժամանակահատվածները քանակական փոփոխությունների։ Ինչ նկատի ունեմ որակական և քանակական փոփոխություններ ասելով։ Ճգնաժամերի շրջաններում մենք ձեռք ենք բերում նոր որակներ, նոր հատկություններ, նոր առանձնահատկություններ ենք ձևավորում, որոնք որ մարտահրավերի ձևով նետվում են մեր ճգնաժամերի փուլում, և իրականում եթե ճգնաժամեր չլինեն, մենք կարիք չենք ունենա այդ նոր որակները ձևավորելու։ Օրինակ, եթե մի քիչ անհատական ճգնաժամերին գնամ, դրանց վրա օրինակ բերել է, այս պահին ավելի հեշտ է, երբ որ մենք ունենում ենք ինչ-որ անձնական կյանքում ինչ-որ ճգնաժամեր, օրինակ, հա, մեր ընկերներից մեկը մեզ խաբել է, չգիտեմ, ինչ-որ գործական հարցում կամ մեկ այլ, մենք կանգնում ենք խնդրի առաջ, որ կարիք ունենք ավելի ուշադիր լինելու, գուցե կարիք ունենք ավելի զգույշ լինելու, ավելի հետևողական լինելու ինչ-որ հարցերում, այսինքն
Որպես այդպիսին ճգնաժամերը մեզ մարտահրավեր են նետում, ձեռնոց են նետում, նոր որակներ, նոր հմտություններ ձևավորելու, նոր կարողություններ ձևավորելու։ Սա բնորոշ է բոլոր ճգնաժամերին։ Իհարկե ճգնաժամերը իրենց մեջ պարունակում են նաև լիքը ռիսկեր, այսինքն ռիսկեր կորուստներ ունենալու, ռիսկեր վնասվելու հոգեբանական, ֆիզիկական, ֆինանսական առումով, ինչպիսի ռիսկեր որ կան նաև այս ճգնաժամում, բայց մենք պիտի կարողանանք ճգնաժամին մի քիչ ավելի գիտակցված մոտենանք, որովհետև ճգնաժամը իր մեջ պարունակում է առաջին հերթին ռիսկ մի տեսակ մեզ պարալիզելու։ Հավանաբար դուք ինքներդ էլ նկատել եք, որ այս ճգնաժամային կարանտինային շրջանում մենք մի շրջան մի տեսակ պարալիզվելու ինչ-որ զգացողություններ ունեցանք, այսինքն երբ որ մի տեսակ կարծես հասկանում ես ինչ է կատարվում, կարծես ակտիվ ես, բայց իրականում որևէ պրոդուկտիվ գործունեությամբ չես զբաղվում, այլ ուղղակի այսպես պարալիզված սպասում ես դեպքերի ընթացքին, որ ինչ-որ բաներ տեղի կունենան, ինչ-որ բաներ կփոխվեն։ Առաջին վտանգը իրականում ռիսկը ճգնաժամերի դա է, որ մենք պարալիզվում ենք եւ սկսում ենք որևէ բան չանել։ Սա շատ վտանգավոր բան է, որովհետև դրա արդյունքում մենք ֆիզիկապես ենք պասիվանում, մենք սկսում ենք հաճախ շատ ուտել, մենք սկսում ենք ինչ-որ ոչ պրոդուկտիվ գործունեությամբ զբաղվել, մեր բացասական սովորություններն ենք սկսում մի տեսակ բան անել, զարկ տալ այդ բացասական սովորություններին, օրինակ շատ ծխել, շատ սուրճ խմել, ուրիշ բաներ խմել, չգիտեմ, նայած թե ով ինչպիսի բացասական սովորություններ ունի։ Եվ շատ կարևոր է, որ մենք ճգնաժամը կարողանանք դիտարկել հնարավորությունների տեսանկյունից, այսինքն փորձենք ինքներս մեզ հարց տալ, թե տվյալ ճգնաժամը մեզ ինչ մարտահրավեր է նետում և ինչպիսի որակներ զարգացնելու կարիք ունեմ ես։ Ամենակարևոր բանը, որ պիտի հիշենք, սա է, որ ճգնաժամը որակական փոփոխությունների ժամանակաշրջան է, թե տվյալ պահին պետությունների համար, թե մարդկանց անհատների համար, թե ընտանիքի համար, որը ամբողջությամբ ապրում է այս ճգնաժամը, և ճգնաժամերի միջև ընկած հատվածները քանակական փոփոխությունների, այսինքն մենք որակներ ենք ձեռք բերում զարգացնում ճգնաժամի մեջ, և հետո ճգնաժամից դուրս գալով այդ համեմատաբար խաղաղ շրջաններում մենք սկսում ենք մեր ձեռք բերած այդ նոր որակները զարգացնել։ Մի հատ տեսնեմ հլը այստեղ ինչեր են գրում։ Իմ ընկերները ինչ-որ լուրջ չեն մոտենում իմ ուղիղ եթերին, ես շատ խիստ վիրավորված եմ դրանից։ Ինչեր եք գրում։ Անուշ ջան, մինչև 18 տարեկանների ճգնաժամերի հաղթահարման ուղված աշխատանքները ինչ սպեցիֆիկա ունեն ըստ ձեզ։ Խորեն ջան, այս փուլի մասին է խոսքը, այս ճգնաժամի մասին է խոսքը։ Մինչև 18 տարեկանների ճգնաժամերի հաղթահարման ուղված աշխատանքները ինչ սպեցիֆիկա ունեն։ Մի քիչ պիտի մտածեմ այդ մասին, առհասարակ այսօր գործընկերներից մեկի հետ քննարկել ենք տարիքային բաժանումներով ճգնաժամերի հարցը քննարկելը, գուցե առանձին եթերով, Խորեն ջան, հանդես կգամ, դեռևս վստահ չեմ կարող ասել, բայց գուցե առանձին եթերով հանդես գամ և խոսեմ ըստ տարիքների ճգնաժամերի մասին, ոչ թե տարիքային ճգնաժամերի, այլ ներկայիս ճգնաժամը, յուրաքանչյուր տարիքային խումբ ինչպես կարող է հաղթահարել, բայց մի քիչ դրա շուրջ պիտի մտածեմ, եթե ասեմ, որ այս պահին ունեմ այսպես հատուկ ձևավորված մտքեր եւ ասելիքներ կոնկրետ տարիքային խմբերի համար, սուտ կլինի, մի քիչ պիտի մտածեմ, մի գուցե այս ընթացքում ինչ-որ մտքեր կգան ձեզ հետ զրուցելու ընթացքում, մեկ րոպե, մի հատ այստեղ թարմացնեմ էջը, որ տեսնեմ ձեր հարցերը։
Ուրեմն շատ մասնագետներ, ինձ հատկապես ինձ շատ դուր է եկել այս գաղափարը, շատ մասնագետներ առաջարկում են դիտարկել այսպիսի ճգնաժամային փուլերը որպես ուսումնական process։ Իհարկե շատ մասնագետներ, շատ հոգեբաններ, տարբեր ուղղությունների հետևորդներ առհասարակ կյանքի բոլոր խնդիրներին են առաջարկում այդպես նայել, այսինքն մեր առջև եկած ծառացած բոլոր խնդիրները, նաև անձնական խնդիրները դիտարկել որպես ինչ-որ դասեր, որոնք մեզ հնարավորություն են տալիս տարբեր բաներ սովորել և ձեռք բերել տարբեր որակներ։ Բայց հենց այս ճգնաժամային փուլը, հենց այս կարանտինային փուլը մասնագետները խորհուրդ են տալիս դիտարկել այդ տեսանկյունից, ինչ իմաստով, որ իրենք գտնում են, որ շատ հնարավոր է, որ այս փուլը, այս շրջանը մեզ օգնի ոնց որ սովորել առաջիկա մարդկության առաջ ծառացող ինչ-որ խնդիրներին դիմակայել, այսինքն տարբեր հիվանդություններին կամ տարբեր դժվարություններին, խնդիրներին, որոնք կարող են մարդկության առաջ կանգնել։ Սա կարծես այդպես ուսումնական ինչ-որ process լինի, որ մենք սովորում ենք, թե ինչպես հետագայում արձագանքել այդպիսի խնդիրներին։ Ինձ իրականում դուր է գալիս այդ գաղափարը, որովհետև ես կարծում եմ, որ ընդհանրապես մարդկությունը շատ այդպես սովորույթային և իներցիոն ընթացքով է գնում առաջ, այսինքն կարծես այդ անիվը ինչ-որ մեկը հրել է ու հիմա սենց արագ մենք գլորվում ենք ինչ-որ մի տեղ, ու երբեմն այս դադարները շատ օգտակար են լինում, նորից պիտի փորձեմ զուգահեռներ տանել անձնական կյանքի և հասարակական կյանքի միջև, անձնական և այս խմբային տեսանկյունից, այդ երկուսի միջև, որ մեր անձնական կյանքում էլ մենք հաճախ մի տեսակ իներցիայով վազում ենք և ինչ-որ բաներ ենք անում, սովորույթի ուժով աշխատում ենք նույն տեղում, ձգտում ենք ինչ-որ աշխատանքային ձեռքբերումների, կարիերայի մեջ ինչ-որ առաջընթացի, որը կարծես մի, չգիտեմ, 20-30 տարի առաջ նախագծել ենք մեր համար ու այդպես էլ երբեք հարցականի տակ չենք դրել, բայց արդյոք սա եմ ես ուզում, արդյոք սա ինձ երջանկացնում է, արդյոք 20 տարի առաջվա իմ ընտրությունը այսօր էլ շարունակում է ինձ համար հաճելի լինել, և եթե այսօր էլ ընտրության հնարավորություն ունենայի, նույն բանը կանեի։ Այսինքն դադարները առհասարակ շատ անհրաժեշտ են մարդուն, բայց մենք ոչ միշտ ենք այդ դադարների հնարավորությունը ունենում, ոչ միշտ ենք մենք մեզ տալիս այդ հնարավորությունը, որովհետև ինչ-որ կենցաղային բաները անընդհատ մեզ այսպես վազեցնում են ինչ-որ բաների հետևից։ Եվ շատ կարևոր է մի քիչ նայել ճգնաժամին այդ տեսանկյունից, որ սա մի տեսակ դադար է, իհարկե հարկադրված դադար է, դե որովհետև առանց հարկադրանքի շատ հաճախ մենք շատ բան չենք անի, նույնիսկ սովորելը, օրինակ եթե ուսումը պարտադիր չլինի, կարող շատ երեխաներ բացարձակ երբեք էլ ինքնուրույն այդպես ցանկություն չհայտնեն վերցնել եւ ինչ-որ մի բան սովորել, ինչ-որ մի բան կարդալ, ինչ-որ ուսումնական ակտիվություն ցուցաբերել, դրա համար մի քիչ էս հարկադրական մեկուսացումը և հարկադրական դադարը եկեք փորձենք դիտարկել հնարավորությունների տեսանկյունից, և ես վստահ եմ, ուղղակի համոզված եմ, որ շատերն իրենց կյանքում սրա կարիքն ունեին, այսինքն կարիք ունեին ուղղակի կանգ առնելու և վերանայելու իրենց մոտեցումները կյանքի, վերանայելու իրենց նպատակները, ձգտումները, այն ամենը, ինչ իրենք անում են և անում են սովորույթի ուժով։ Մի հատ հիմա այստեղ հարցերը կարդամ։ Բայց ես չեմ կարող բոլոր մեկնաբանությունները տեսնեմ, գիտեք, ինչից կլինի։ 4-1-ը գրել է, դիմացիր։ Իսկ ես այս տեսնում ճգնաժամը սանցնում է։ Իսկ ինչ կասեք նրա մասին, որ աղանդավորները այս օրերին սկսել են ավելի ակտիվ գործել, ինչ ազդեցություն կարող է սա թողնել։ Գիտեք, բոլոր նման շրջաններում հոգևոր ուղղվածության տարբեր այդպես խմբավորումներ, տարբեր նաև մարդիկ, որոնք ինչ-որ իրենց
ուսմունքներն են փորձում տարածել, ակտիվություն են ստանում, որովհետև մարդիկ հուսահատվում են, մարդիկ ընկճվում են, տագնապ են ունենում և տագնապի ժամանակ մենք շատ ավելի դյուրահավատ ենք դառնում և շատ ավելի ենթարկվող ու շատ ավելի կառավարվող։ Այսինքն տվյալ ժամանակահատվածներում շատ հեշտ է մարդկանց ներշնչել տարբեր տեսակ այդպես գաղափարներ, ոչ իրական ինչ-որ բաներով մարդկանց գայթակղել, այդ տեսակ բաները բնորոշ են ճգնաժամային շրջաններին, եթե կհիշեք 90-ականներին, ինչքան այդպիսի խմբավորումներ կային, մարդիկ կային, որոնք այդպես լսարաններ էին հավաքում և պայծառատեսներ, որոնք տարբեր բաներ էին ասում։ Այսինքն ես դրան վերաբերվում եմ շատ նորմալ եւ հանգիստ, կարծում եմ, որ մարդկանց մի խումբ կա, որ ունի դրա կարիքը եւ սովորաբար այդ են մարդիկ են, որոնք մի քիչ այդպես շատ ինքնուրույն չեն մտածում եւ շատ քննադատական մտածողություն չունեն եւ իրենք շատ կարիք ունեն պատրաստի լուծումների, պատասխանների, որոնք իրենց կտան և բնականաբար այդ պատրաստի լուծումներն ու պատասխանները իրենք գտնում են այդպիսի տեղերում։ Չգիտեմ, լավ եմ, ես լավ եմ, ուզում եմ բոլոր մեկնաբանությունները բացել կարդալ, բայց չեմ կարողանում, ոնց անեմ։ Մի հատ ինձ մեկը տոքնեք, էլ սպասեք տեսնեմ, հա այսպես երևի պիտի անեմ, ուրեմն նաև հետաքրքիր բան, որ ճգնաժամ բարի ստուգաբանությունն էլ շատ հետաքրքիր է։ Ճգնաժամ ես մի քանի տենց տարբեր բացատրություններ գտա իմ համար, որոնք շատ հետաքրքիր էին, նաև մասնագետներ, որոնք ճգնաժամին իրենց բնորոշումներն են տալիս, ինչ շատ դուր եկան մի քանիսը, օրինակ ճգնաժամ բառը չինական հիերոգլիֆ որպես, ուրեմն երկու մասից է բաղկացած, որի մի մասը բնորոշում է վտանգը, մյուս մասը որևէ բան անելու հնարավորություն։ Ինչ շատ դուր եկավ այս իմաստը և ես կարծում եմ մեր ճգնաժամ բառն էլ այդ իմաստը ունի, ճիքերի ժամ, ոնց որ ճիքեր գործադրելու, ճգնելու ժամ, իսկ մենք ինչպես տեսնում եք շատերը օրինակ մի տեսակ ինչ որ իմաստով պարապության են մատնվել, սա էլ նորմալ է, որովհետև հեշտ չի մի տեսակ ռեստարտ լինել և շատ արագ փոխել գործունեության ձևը և ինչ-որ այլ բաներով զբաղվել, այսինքն կարիք կա ինչ-որ ժամանակ վերցնելու և մի հատ կողմնորոշելու, թե ինչ ենք ուզում անել, ոնց ենք ուզում անել, բայց ճգնաժամերը իրականում շրջաններ են, երբ մենք պիտի գործենք, երբ մենք ակտիվորեն ինչ-որ բաներ պիտի անենք, և ճգնաժամերի ընթացքում մենք պիտի կարողանանք որոշումներ կայացնել, սրանք շատ բեկումնային շրջաններ են մեր կյանքում։ Եվ եթե ուշադիր լինենք, կտեսնենք, որ օրինակ մեր կառավարությունը կամ տարբեր երկրների կառավարություններ, այս պահին ամբողջ առողջապահական համակարգը աննդ մեջ գտնվում է հենց այդ վիճակի մեջ, որ կարիք ունի ինչ-որ նոր մոտեցումներ ցուցաբերել, որոշումներ անընդհատ կայացնել, ինչ-որ նոր բաներ անել, այսինքն մենք մեր աչքի առաջ պարս ունենք և տեսնում ենք, որ տվյալ ճգնաժամը իրականում որոշումներ կայացնելու և ակտիվորեն գործելու մարտահրավեր ունի մեզ համար։ Այ շատ վատ է, էլի սենց ժամանակ ես հասկանում աշխատակիցները ոնց են քեզ օգնում, հիմա սենց ուզում եմ բացել ինչ-որ բաներ գտնել ձեր գրած ու դժվարանում եմ։
Համակարգիչը պաստորն հեչ լավ չի աշխատում եւ դանդաղել է։ Հիմա ոնց անեմ, որ այստեղից տեսնեմ ձեր կոմենտները։ Հա, լավ, այսպես հեռախոսիս վրա էլ ոնց որ տեսնում եմ։ Հիմա գնայեմ բոլորը։ Շնորհակալություն, բարև, Քրիստինե ջան։ Ես էլ ձեզ եմ կարոտել։ Անուշ ջան, ինչպես ազատագրվենք մեկուսացման անվերջության զգացումից։ Իրականում Կարենը շատ կարևոր հարց է տալիս։ Երբ որ մարդիկ հայտնվում են ճգնաժամային իրավիճակների մեջ, ամենաառաջին բանը, որ տեղի է ունենում, մարդիկ սկսում են մի տեսակ չպատկերացնել, որ սա վերջանալու է, այսինքն սա մի ժամանակ է, որը ունի իր ավարտը և բնականաբար չի կարող անվերջ լինել։ Ես օրինակ երբեմն իմ այցելուներին, որոնք ունենում են ինչ-որ շատ ուժեղ անհանգստություն, տագնապ ինչ-որ բանի վերաբերյալ, օրինակ քննությունից առաջ կամ շատ կարևոր հանդիպումից առաջ, հարցազրույցներից առաջ, ես միշտ իրենց առաջարկում եմ պատկերացնել այդ հարցազրույցի հաջորդ օրը, երբ որ իրենք արդեն հարցազրույցը անցել են կամ քննությունը արդեն հանձնել են, պատկերացնել դրա հաջորդ օրը և շատ հստակ մի տեսակ բոլոր ասպես մեր զգայարաններով զգալ, որ իսկապես դա ավարտվելու է, այսինքն այս ամենը անվերջ չի կարող շարունակվել։ Սովորաբար մենք այդպիսի հակում ունենք, երբ որ գտնվում ենք լավ պայմաններում, երբ որ ուրախ ենք, երբ որ լավ տրամադրություն ունենք, շատ արագ մի տեսակ հարմարվում ենք այդ վիճակին և չենք պատկերացնում, որ դա էլ կարող է ինչ-որ օր ավարտվել։ Նույն ձևով նաև ճգնաժամային իրավիճակներն են, լարվածության տագնապի իրավիճակներն են, երբ մենք պարզապես չենք պատկերացնում, որ սա ավարտվելու է։ Առաջին միջոցը պարզապես մեզ անընդհատ հիշեցնելն է, որ ոչ մի բան անվերջ չի առհասարակ, ամեն ինչ ավարտվում է և ամեն ինչ փոխվում է և այսպես շրջապտույտի նման երբեմն այն ինչ-որ բաներ նաև վերադառնում են, բայց անպայման սա ավարտվելու է մի օր, չի կարող այսպես անվերջ շարունակվել և միջոցներից մյուսը նաև այս իրավիճակում անընդհատ պրակտիկ ինչ-որ գործունեությամբ զբաղվելն է։ Երբ որ մենք անընդհատ գտնվում ենք այս ինֆորմացիայի մեջ, օրինակ ես նկատում եմ, որ առհասարակ սոցիալական ցանցերում անընդհատ մարդիկ ակտիվության մեջ են, այսինքն անընդհատ ակտիվ շփվում են, գրում են, կարդում են, կիսում են տարբեր նորություններ, տեղեկություններ և ոնց որ անընդմեջ անդադար գտնվում են այս լուրերի հոսքի մեջ։ Ես կարծում եմ, սա շատ բացասական ազդեցություն է ունենում, որովհետև ոնց որ ոչ մի վարկյան մարդը դադար չտա և իրեն ինքն իրեն թույլ չտա վերադառնալ իր սովորական առօրյային կամ սովորական գործունեությանը, իր գործերին տարբեր կամ տան գործերին կամ իր գիտական ինչ-որ աշխատանքներին կամ պարզապես իր հոբիներին, հետաքրքրություններին, այսինքն այ երբ որ մենք անընդմեջ անվերջ անում ենք նույն բանը, անվերջ գտնվում ենք այդ բացասական լուրերի հոսքի ներքո, մենք չենք կարող ազատվել այդ տագնապային ճնշող զգացողությունների անվերջությունից, դրանից մենք չենք կարող ազատվել։ Մենք պիտի պարտադիր մեր գործողություններով բաժանենք մեր օրը, այսինքն մենք ինչ անում ենք, դրան բնորոշ զգացողություններ էլ ունենում ենք։ Եթե մենք անթատ նստում ենք, տագնապային լուրեր ենք կարդում, անթատ կարդում ենք, նայում ենք մարդկանց կիսած տեսանյութերը և այլն, մենք բնականաբար խեղդվելու ենք մի տեսակ այդ բացասական ինֆորմացիայի մեջ։ Երբ որ մենք այդ ինֆորմացիան սահմանափակում ենք, ինֆորմացիայի հոսքը ուղղակի կամային ջիքերով, ջանքերով սահմանափակում ենք, և անցնում ենք այլ գործունեության, օրինակ, չգիտեմ,
դասավորում ենք մեր գրքերը, գնում ենք, չգիտեմ, ինչ-որ ուրիշ արդյունավետ գործունեությամբ ենք զբաղվում, տվյալ գործունեությունը սկսում է թելադրել նաև մեզ որոշակի մտքեր։ Իհարկե սա երկկողմանի process է, եւ մեր մտքերն են թելադրում որոշակի գործողություններ, ստիպում են մեզ ինչ-որ բաներ անել, եւ մեր գործողությունները առաջացնում են դրանց համապատասխան մտքեր։ Այսինքն, եթե մենք անվերջ չգտնվենք այդ տագնապ առաջացնող ինֆորմացիայի հոսքի տակ, հավանականությունը ավելի մեծ է, որ մեր մտքերն էլ կփոխվեն։ Պետք է անընդհատ գործողությունները հաջորդաբար փոխարինել այլ գործողությունները, օրինակ ակտիվ գործունեությունը պասիվ գործունեությամբ անընդհատ, բնականաբար անպայման պետք է ֆիզիկապես ակտիվ լինել։ Ես հասկանում եմ, որ այս փակ պայմաններում ֆիզիկապես ակտիվ լինելը շատ դժվար է, բայց օրինակ մի պարզ բան ձեզ կարող եմ առաջարկել՝ ձեռքերը վեր պահած պատին մոտ ամբողջությամբ այսպես պատին կպած կանգնելը, պլանկա, տենց վարժություն կա, չգիտեմ հայերենով ոնց է պլանկան, այդ տեսակ վարժություններ անել, օրինակ օրվա ընթացքում ասենք մի 4-5 անգամ, եթե անեք, գոնե ֆիզիկական ինչ-որ լավ վիճակի մեջ կկարողանաք պահել ձեր մարմինը, այս շատ կարևոր է։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Սրտիկներ, թիթեռնիկներ եւ նման բաներ։ Տեսնեմ հարցերը։ Հարգելի Անդրոնիս, չեմ պատասխանելու ձեր հարցին։ Ձեր հարցին կպատասխանենք PM։ Ապագայի պլանավորման մասին ասեք։ Շատ լավ հարց է։ Եթե դուք ուշադիր եք եղել, մեր ցանկը թեմաների, որոնք որ տրված է, իրականում այդ ցանկում ես շատ երկար մտածում էի առհասարակ տագնապին եւ ճգնաժամին անդրադառնալ, թե ոչ, սկզբում բացարձակ չէի ուզում անդրադառնալ այդ թեմային, ուզում էի սկզբանե խոսել այնպիսի հարցերի մասին եւ այն թեմաների շուրջ խոսել, որոնք մեր համար կարեւոր կլինեն, հենց ապագայում կիրառելի կլինեն դրանք, որովհետեւ իրականում տագնապը հաղթահարելու լավագույն միջոցը այդ ճգնաժամային տագնապային շրջանից հետո կյանքը պլանավորելը եւ գործողությունները պլանավորելն է։ Այսինքն, երբ որ մենք ակտիվորեն սկսում ենք մտածել հենց այն շրջանի մասին, երբ որ այս տագնապային ժամանակաշրջանը ավարտվի, եւ ուզում էի իրականում անդրադառնալ հենց այդ թեմաներին, հատկապես ստեղծագործական եւ քննադատական մտածողությանը, որին ի դեպ անդրադառնալու եմ անպայման, եւ հենց ուզում եմ կենտրոնանանք այդ հարցերի վրա, խոսենք եւ աշխատենք այն խնդիրների շուրջ եւ այն որակների մասին, որոնք մեզ անհրաժեշտ են լինելու այս շրջանը հաղթահարելուց հետո, որովհետեւ հիմա առանձնապես շատ անելիք չունենք, բայց սրանից հետո մենք լիքա անելիքներ ենք ունենալու։ Այսինքն, շատ հնարավոր է, որ այս շրջանից հետո մենք իսկապես շատ նոր որակների կարիք ունենանք, մարդիկ կարիք ունենան ինչ-որ աշխատանք փոխելու, մի մասը ուղղակի կուզենան իրենց միջավայրը, իրավիճակ, աշխատանքը փոխել, եւ շատերը ուղղակի ստիպված կլինեն ինչ-որ բաներ վերանայել, փոխել։ Այսինքն, մենք անպայման նոր որակների կարիք ենք ունենալու, եւ այս 10 թեմաները, որոնք այստեղ քննարկելու ենք, օգնելու են դրան, կարծում եմ։ Ես համենայն դեպս հույս ունեմ, որ օգնելու են այդ ապագայում ավելի ճկուն եւ ավելի պրոդուկտիվ լինելու, ավելի ռացիոնալ մտածելու եւ ավելի արդյունավետ լինելու մեր կյանքում։ Եվ իրականում ճգնաժամային շրջաններից ելքը մարդու գործելու կարողության վերականգնումն է։ Եթե խոսենք, ասենք, անձնական ճգնաժամերի մասին, անհատական ճգնաժամերի մասին, ապա ամենակարևոր բանը մարդու գործելու կարողությունը վերականգնելն է, որովհետև տագնապը սովորաբար մի տեսակ պարալիզում է եւ մեզ դարձնում է անգործունյա։ Իսկ մենք կարիք ունենք հենց վերականգնելու այդ գործելու կարողությունը։
Անհրաժեշտ է կենտրոնանալ միայն դրական լուրերին և իրադարձություններին։ Իհարկե, շատ կարևոր է ուշադրություն դարձնել դրանց և կարողանալ ֆիքսել այդ դրական լուրերը, համաձայն եմ։ Երեխաներիս հետ կոնֆլիկտն ակնհայտ է դարձել, շատ եմ բարկանում այս փակ վիճակի պատճառով, որն էլ ազդում է առողջությանս վրա։ Լրիվ հասկանում եմ, բայց պետք է առանձնացնել շատ հստակ երկու մասի բաժանել մեր այսօրվա անելիքները, այն իմաստով, որ մենք պետք է տեսնենք ինչը կարող ենք փոխել և ինչը չենք կարող փոխել։ Եթե կան բաներ, որոնք փոխելի չեն, ապա դրանց վրա կենտրոնանալ և դրանց վրա ուշադրություն դարձնել ուղղակի չի կարելի, որովհետև սա անօգուտ էներգիայի և ժամանակի կորուստ է ստացվում, և պետք է անմիջապես ուշադրությունը սևեռել այն կողմերի, այն գործողությունների վրա, որոնք կարելի է փոխել։ Օրինակ, ձեզ խորհուրդ կտամ մի հատ ցանկ կազմել փոխելի և անփոփոխ բաներ այսօրվա ձեր իրականության մեջ, հա, առաջիկա, ասենք, մեկ ամսվա համար, ինչը ես կարող եմ փոխել և ինչը չեմ կարող փոխել։ Օրինակ, նույնը կլիներ, եթե ասեիք, Անձրև է գալիս և ես Անձրևի վրա բարկանում եմ։ Սովորաբար մենք Անձրևի վրա չենք բարկանում, մենք կարող ենք մի տեսակ տխրել, մտածել, ո՜, ինչի Անձրև եկավ, ես էլ, չգիտեմ, Անձրևանոց չէի վերցրել կամ այլ բան էի պլանավորել հագնել, բայց եղանակը փոխվեց, բայց մի տեսակ տենց բարկություն չենք ունենում սովորաբար, որովհետև անհեթեթ է ուղղակի եղանակի վրա բարկանալ։ Ինչու, որովհետև մենք շատ լավ գիտենք և շատ լավ գիտակցում ենք, որ եղանակը մեզանից բացարձակ կախված չէ, մենք ոչինչ չենք կարողանել եղանակը փոխելու համար, և հետևաբար չենք բարկանում, ուշադրությունը կենտրոնացնում ենք այլ բաների վրա, այսինքն նրա վրա, ինչ մենք կարող ենք փոխել։ Օրինակ, կենտրոնացնում ենք ուշադրություն նրա վրա, ինչ հագնեմ, տաք բաճկոն հագնեմ, չգիտեմ, լավ, որոշել էինք քաղաքից դուրս գնալ, բայց միգուցե փոխենք պլանները, ուրիշտեղ գնանք, ուրիշ ինչ որ բան անենք, այսինքն անընդհատ կարողանալ մտածողությունը և ուշադրությունը սևեռել, փոխել ուշադրության կենտրոնը դեպի փոխելի երևույթներ, դեպի մեզանից կախված երևույթներ և անելիքներ, այլ ոչ այն բաների ուղղությամբ, որոնք փոխելի չեն ու մեզանից բացարձակ կախված չեն։ Գիրք կարդալը շատ է օգնում անջատվել, համաձայն եմ, իսկապես եթե կարողանում ենք կարդալ, բնականաբար անփոխարինելի բան է ուղղակի։ Անջան, մայրիկը ոնց հաղթահարի փոքրիկների ճգնաժամը, որքան էլ բացատրում եմ, թե ինչու բակ չենք իջնում, ինչու ոչ մի այլ վայր չենք գնում, ամեն դեպքում 4.5 տարեկան այդքան հստակ չի կարողամ գիտակցել, արդեն 19 օր մեր փոքրիկ բնականից դուրս չենք եկել և նրանք այլևս ոչինչ չեն ուզում լսել, չեն ուզում ոչինչով զբաղվել, այլ միայն վազել, թռնել, գոռալ, սակայն դա պիտի մի ձև կառավարել, քանի որ օրը 15 ժամ հարևաններին անհանգստացնելն էլ հարցի լուծում չէ, ինչ անել, ինչպես համոզել, բացատրել։ Մի քիչ մեծ տարիքի երեխաների հետ ավելի հեշտ է, բայց փոքրիկների առջև արդեն զենքերս վայր եմ դրել։ Անի ջան, ես իմ վերևի հարևանները նույն վիճակում են, երկու փոքր բալիկ տան մեջ, այսօրի դեպ հարևանուհիս իջել էր և ներողություն էր խնդրում, որ շատ են աղմկում, ես բնականաբար ուղղակի ասացի, որ իրենց շատ լավ հասկանում եմ և ոչինչ չեմ կարող ասել կամ որևէ մեկից պահանջել, իհարկե շատ աղմկոտ են, բայց պարզ հասկանալի բան է, այդ տարիքի երեխաներին իհարկե ոչինչ չեմ կարող ասել, պետք է ուղղակի փորձել ինչ-որ զբաղվելու միջոցներ գտնել և ինչ-որ կերպ իրանց տարիքին համապատասխան ձևով բացատրել, բայց բացատրությունները այս պարագայում չեն օգնի, էլ այդ տարիքի երեխաները մի տեսակ այնպիսի ֆիզիկական ակտիվություն ունեն, այնքան իմպուլսիվ են իրենք, որ իրենց որևէ բան բացատրել հնարավոր չի լինի։ Որոշակի ֆիզիկական ակտիվության ինչ-որ խաղեր է պետք մտածել տանը, որոնք ֆիզիկական ակտիվություն կապահովեն, բայց այդ թռնել, բարձրանալ, չգիտեմ, ինչ-որ տեղից ցատկել, բան դրանք չեն լինի։ Չեմ իմանում, հիմա տենց խաղերի շարք գլխովս չի անցնում, մտքովս չի անցնում, բայց տարբեր տենց բաներ գուցե կարելի է մտածել էլի տանը։
ասենք, չգիտեմ, գետնին սողալու ինչ որ խաղեր, այդտեղ երևի մեծերը պիտի շատ մասնակցեն, շատ օգնեն երեխային, որովհետև այդ տարիքի երեխաները չեն կարող ինքնակազմակերպվել։ Այսինքն սпасել, որ այս երեխաները իրենք ինքնուրույն կողմնորոշվեն, կհասկանան ինչ անեն ու ինչով զբաղվեն, չի լինի։ Պիտի ինչ որ բաներ դուք մտածեք, այն խաղեր կան, որ ինչ որ մի բան գցում են, այն սցերի վրա ընկնում են օղակները, չգիտեմ, ինչեր, ասենք, տենց այդ տեսակ ինչ որ բաներ պիտի խաղան, որոնք որ համ ֆիզիկական ակտիվություն կապահովեն, համ էլ բան կանեն, մի քիչ երեխեքին այդտեղ կօգնեն։ Անուշ ջան, ինչ խորհուրդ կտաք ուսուցիչներին, որպեսզի փոքրինչ բարեհամբույր վերաբերմունք ցուցաբերեն երեխաներին հեռավար ուսուցման պայմաններում։ Դե այդ հարցում ինչ խորհուրդ պիտի տամ, չգիտեմ, այդտեղ խորհուրդը որն է բարեհամբույր վերաբերմունքի հարցում։ Իհարկե պետք է բարեհամբույր լինել, բայց ես կարծում եմ մի քիչ պետք է բոլորս էլ փորձենք հասկանալ իրար, ուսուցիչների համար էլ այդ հեռավար ուսուցումը դժվար բան է, այսինքն նոր են սովորում, շատ իրենց համար բան չի, այդպես սովորական բան չի, եւ բնականաբար իրենք էլ երևինի արթայնանում են, ինչ որ բաներից դժվարանում են, ինչ որ բաներ անել ու ավելի այդպես նյարդային են պատասխանում։ Ինձ թվում է պետք է բոլորս մի քիչ մեր համբերությունը հիմա մարզենք։ Իդեպ ասեմ, շատ լավ շրջան է, որ մենք մեր համբերատարությունը մարզենք ու փորձենք իսկապես մի հատ ինքներս մեզ հարց տալ, մենք որքան դիմացք ունենք եւ ինչքան դժվարությունների կարող ենք դիմանալ։ Շատ բարդ է, բնական է, բայց ես կարծում եմ, որ շատ ավելի վատ ու ավելի բարդ իրավիճակներ կան, որոնց հետ մենք կարող ենք բախվել եւ բախվել ենք, համեմատած մեր սերունդը արդեն մի քանի նման ճգնաժամային ժամանակ ունեցել է, շրջան, ասենք, չգիտեմ, պատերազմ, երկրաշարժ, նորից պատերազմ, հեղափոխություններ եւ այլն, լիքը-լիքը բաներ ենք մենք անցել եւ վստահ եմ պատկերացնում ենք, գոնե մեր սերունդը եւ մեզնից մեծերը հաստատ պատկերացնում են, որ շատ ավելի վատ բաներ էլ կարող են լինել, այս համեմատությունները անընդհատ պիտի տանենք, չի կարելի իսկապես չափազանցություններ անել, էլի, որովհետեւ այս իրավիճակում դրանք մեզ բացարձակ չեն օգնի, եթե մենք անընդհատ չափազանցնենք, որ վայ սարսափ է, վայ չեմ դիմանում, հնարավոր չի, այս հենց էս ամենք խելավարվենք եւ այլն, այսպես մեզ բոլորիս դժվար կլինի մեր կողքիններին եւս։ Պիտի զերծ մնանք ցանկացած տիպի չափազանցությունից, ցանկացած տիպի այդպես սև ու սպիտակ մտածողությունից, երբ որ մենք ամեն ինչ տեսնում ենք կամ սպիտակ գույներով, կամ սև գույներով, այսինքն մի բան կամ հրաշալի է, կամ սարսափելի է, պիտի նման բաներից զերծ մնանք։ Դե հիմա մի քիչ բարեհամբույր չեն, դե հիմա ոչինչ, երեխեքն էլ թող փորձեն, իրենց ուսուցիչներն են, չեմ կարծում, որ շատ տարբեր են, էլի։ Իսկ եթե ինձ դուր է գալիս, որ բոլորը ստաննենք ու ես չեմ շտապելու աշխատանքի, չեմ օգտվելու տրանսպորտից, սա էլ է խնդիր, ստացվում է ինձ դուր է գալիս մի իրավիճակ, ինչից շատերը ստրեսի մեջ են։ Իրականում, մեր ջան, դա շատ եմ արդեն լսում դրա մասին, շատերն են ասում, որ իրենց դուր է գալիս այս իրավիճակը, սա էլ խոսում է այն մասին, որ մենք բոլորս անհատականություններ ենք եւ շատ յուրահատուկ կարիքներ ունենք, եւ իհարկե շատ լավ է, ես էլ շատ ուրախ եմ, որ շատերը դրանից հաճույք են ստանում։ Ես կարող եմ ասել, որ ես էլ որոշ մասերից իմ կյանքի, ես կարանտինային կյանքի հաճույք եմ ստանում, բայց որոշ մասեր իհարկե ինձ նեղում են ու ճնշում են, այնպես որ շատ լավ է, ոչ մի խնդիր այդտեղ չկա, շատ ուրախ եմ, որ կան այդպիսի մարդիկ։ Երեխաներին ինչպես կարելի բացարձակել, ինչու են ստիպված տանը մնալ, իրենց էներգիան անսպառ է, բայց մերն էլ վաղուց սպառվել է։ Ես կարծում եմ, յուրաքանչյուր տարիքի երեխայի իր համար հասկանալի ձևով կարելի բացարձակել, որ մեր բոլորի առողջությանը վտանգ է սպառնում, ինչ որ տարիքի երեխաներին կարելի ասել, որ օթում ինչ որ թունավոր, չգիտեմ, նյութեր կան, որ դուրս գանք կարող են հանկարծ թունավորվենք, չգիտեմ, ինչ էս տեսակ ինչ որ բաներ, կամ մյուս երեխաներին իսկապես կարելի է մի քիչ մեծերին դպրոցականներին բացարձակել վիրուսների մասին, որ կարող ենք
վարակվել, հիվանդանալ եւ այլն, ավելի փոքրերին իրենց տարիքին համապատասխան շատ վախեցնող բաներ պետք չի ասել, ուղղակի պետք է ասել, որ մենք այսպես պաշտպանվում ենք եւ ինչքան մենք տանը մնանք, այնքան ավելի առողջ կլինենք, մենք շատ ճիշտ ենք անում, որ տանն ենք մնում, շատ օրինապահ ենք, դրա համար ենք տանը մնում եւ պետք է երեխաներին ցույց տալ, որ իրենք շատ օգտակար բան են անում եւ անընդհատ փորձել խրախուսել իրենց այդ վարքը, դիմանալը եւ համբերատարությունը, բայց իհարկե անվերջ ստեղծագործականություն է ստեղ պահանջվում երեխաներին զբաղեցնելու առումով, էլի։ Բժշկուհի ջան, ինչ անենք, որ գիշերը կարողանանք քնենք եւ հանգստանանք։ Իհարկե ես բժիշկ չեմ, հոգեբան եմ։ Սրա մասին լավ էր, որ հիշեցրեցիք, ուզում եի անպայման ասել, որ պարտադիր քնելուց առաջ, քնելուց առնվազն գոնե 1 ժամ առաջ բոլոր բացասական եւ տագնապ առաջացնող լուրերը եւ խոսակցությունները պետք է դադարեցնեք։ Մի քիչ պետք է առնվազն ես կասեի 1-2 ժամ առաջ գոնե պետք է զբաղվեք այնպիսի գործերով, որոնք առանձնապես ձեզ մոտ տագնապ եւ անհանգստություն չեն առաջացնում, եթե կարող եք ինչ-որ հաճելի բանով զբաղվեք, մի լավ ֆիլմ նայեք, փորձեք շեղվել եւ փորձեք մի քիչ մտածել քնելուց առաջ ձեզ համար ամենահաճելի վայրերի, իրադարձությունների, դեպքերի մասին։ Օրինակ մենք այդպիսի վարժություններ ենք առաջարկում անել մեր այցելուներին, օրինակ փորձել ֆիզիկապես մի փոքր թուլանալ, այդպես թեթև մկանային ռելաքսացիայի վարժություն անել, մկանները թուլացնել, դուք կարող եք համացանցում լիքը այդպիսի վարժություններ գտնել, եթե ոչ ես հաջորդ եթերների ժամանակ էլ ինչ-որ բաներ կասեմ, ինչ-որ վարժություններ կառաջարկեմ, փորձեք ուրեմն մի փոքր այդպես թուլանալ ֆիզիկապես եւ մտովի պատկերացնել ձեզ համար ամենա հաճելի եւ խաղաղ վայրը, որտեղ դուք կուզենայիք գտնվել, եւ այսպես մտովի ուղակի տեղափոխվել այդ վայր, փորձել զգալ բոլոր մի տեսակ մտապատկերներով, բայց իհարկե զգալ այդ իրավիճակի բոլոր, չգիտեմ, կոմպոնենտները, հա, օրինակ ասենք ծովափին պառկած եք տաք հավազի վրա, արևը ընկնում է ձեզ վրա, այսպես տականում եք մի տեսակ, հանգիստ եք, ձեզ անհանգստացնող բոլոր բաները բացակայում են, օրինակ փոքրիկ երեխաներ ունեցող իմ այցելուները միշտ փորձում են պատկերացնել, որ երեխաները իրենց հետ չեն եւ երեխաները ինչ-որ ապահով տեղում են, հա, տատիկներից որևէ մեկի մոտ են կամ հայրիկի հետ են եւ մայրիկը այսպես հանգստանում է արևի տակ ինչ-որ տեղ պառկած եւ երեխաների հետ կապված անհանգստություն չունի։ Այսինքն փորձեք պատկերացնել մի վայր, մի տեղ, որտեղ դուք իդեալական ուղղակի 100%-անոց հանգիստ եք, եւ սա դարձրեք ձեզ համար վարժություն քնելուց առաջ, սկզբում մտովի եւ այսպես ֆիզիկապես փորձեք թուլացնել բոլոր մկանները, օրինակ սկսելով այսպես գլխի մկաններից, աչքերը փակեք եւ փորձեք բոլոր մկանները այսպես աստիճանաբար թուլացնել, ընթացքում հետեւելով ձեր շնչառությանը փորձեք շնչել միջին շնչառությամբ, ոչ շատ խորը եւ ոչ շատ մակերեսային, ինչու, որտեղ շատ հաճախ մեզ խորհուրդ են տալի խորը շնչել տագնապ եւ անհանգստության ժամանակ, իրականում խորը շնչառությունը տագնապ է առաջացնում, փորձեք այսպես ավելի միջին հանգիստ շնչառությամբ շնչել եւ արտաշնչել, կենտրոնանալ շնչառության վրա եւ մտովի տեղափոխվել այդ ձեր ամենախաղաղ եւ ամենահանգիստ վայրը, որտեղ որ դուք կուզեիք լինել։ Եվ դա վարժության նման ամեն քնելուց առաջ կրկնեք։ Վստահ եմ, որ հեշտությամբ այդպես ուղեղը կանջատվի եւ կքնեք։ Եկեք այս ամենի սրբույն ասում եմ, եկեք այս ամենի լավ կողմերին, կողմերի վրա կենտրոնանանք, ընտանիքն արժևորենք ու հետագայում էլ միշտ ժամանակ գտնենք սիրելիների հետ անցկացնելու համար։ Լրիվ համաձայն եմ։ Շնորհակալ եմ հարցի սանդրադառնալու համար։ Խնդրեմ, Անի ջան, ձեր վիճակը շատ բարդ է, 4 երեխայի հետ մի տան մեջ, այդ ուղղակի ինձ թվում է պետք է բան տալ, քան նշան տալ ձեզ։ Կարող են հատակի վրա գունավոր
սկոչերով տարբեր երկրաչափական պատկերներ սարքել, հետո խաղի միջոցով անցնել կամ կառուցել դրանք լեգոներով կամ այլ խաղալիքներով։ Շնորհակալություն Մելինեն, տանը ակտիվ ֆիզիկական խաղ է առաջարկում, հայ դեպ կարող եք այդ խաղերը այստեղ նշել, եթե ձեր մտքով անցնում են նման բաներ։ Մի խաղ առաջարկել։ Ես փոքր եղբորս համար թղթից ձկնիկներ էի սարքում ու տետրերով մրցում էինք։ Շատ աղմուկ չառաջացնող խաղ է ու հավես էր։ Մի րոպե։ Ես փոքր եղբորս համար թղթից ձկնիկներ էի սարքում ու տետրերով մրցում էինք։ Շատ աղմուկ չառաջացնող խաղ էր ու հավես էր։ Տաթև ջան, մի հատ էլ կբացատրեք, ես մի քիչ լավ չհասկացա այդ ինչ խաղ էր։ Մի քիչ բացատրեք, որ մեր մամաներն էլ հասկանան ինչ եք ասում։ Ինձ մոտ կապը ընդհատվեց, ձայնը կորավ։ Հա՞, ի՞նչ չընդհատվեց։ Մի րոպե։ Կապը չկա հիմա։ Ինչ խորհուրդ կտաք ներկայում օնլայն ռեժիմով կապի մեջ գտնվող աշխատողներին լիցքաթափվելու համար, հաշվի առնելով, որ այժմ որոշ չափով անձնական տարածք մուտք գործելու սահմանափակումները նախկինի նման ակտուալ չեն։ Մի րոպե, լավ չհասկացա հարցը։ Ինչ խորհուրդ կտաք ներկայում օնլայն ռեժիմով աշխատող եւ անընդհատ օնլայն ռեժիմով կապի մեջ գտնվող աշխատողներին լիցքաթափվելու համար, հաշվի առնելով, որ այժմ որոշ չափով անձնական տարածք մուտք գործելու սահմանափակումները նախին նման ակտուալ չեն։ Այսինքն նկատի ունեք, որ առաջ աշխատանքի էիք եւ աշխատանքից գալիս էիք ու այլևս չէիք աշխատում, մի տեսակ լրիվ անջատված էին իրարից աշխատանքը եւ անձնական տարածքը, իսկ հիմա միախառնված են։ Իրական շատերն են դրա մասին բողոքում, որովհետև մի տեսակ ոնց որ ժամերը կորել են, բոլոր ժամերին բոլորը տարբեր հարցերով իրար դիմում են եւ աշխատում են։ Ինձ թվում է պիտի ուղղակի ժամային հստակ բաներ անեք, տարանջատումներ անեք եւ ժամային հստակ սահմանափակումներ դնեք։ Ամեն դեպքում ձեր աշխատանքային ժամերից դուրս պիտի փորձեք չաշխատել եւ չգիտեմ զանգերի նամակների չպատասխանել եւ ամեն ինչ ամեն դեպքում անել աշխատանքի ժամերին։ Ես օրինակ իմ գրաֆիկը փորձել եմ չփոխել, իհարկե հիմա շաբաթ եւ կիրակի օրերին էլ երբեմն այցելուներ ընդունում եմ օնլայն ռեժիմով, բայց ռեժիմս ամեն դեպքում լանչի եւ մնացած բաների չեմ խախտում, աշխատում եմ ամեն դեպքում չխախտել, որովհետև այլ կերպ իսկապես հնարավոր չի։ Շատ կարևոր բան է որոշակի ռեժիմ ունենալ նաև այս ընթացքում, այսինքն մի տեսակ այս անկազմակերպ օրը ամեն դեպքում մեզ շատ է թուլացնում ու շատ ռիթմից գցում է։ Փորձեք մի քիչ ավելի ռեժիմավորել ձեր կյանքը, ինչ որ ձևով, ինչպես որ հնարավոր է, ամեն դեպքում որոշակի ռեժիմ ու որոշակի ռիթմ ապահովեք։ Գնացք խաղացեք, պոչ-պոչի իրար շորից բռնում եք ու գնում անցնում են սենյակի տակ, սեղանի տակով, մահճակալի վրայով, շատ հավես է, կարևորը շորը բաց չթողնել։ Հա, բաց չի, բաց երեխեք շատ արագ հոգնում են այդ խաղից։ Շնորհակալություն ձեզ, շփման կարիք ունեինք։ Ես էլ ունեմ շփման կարիք, այնպես որ ձեզ նույնպես շատ շնորհակալ եմ։ Այն դեպքում, հա, այստեղ մարդիկ իրար խաղեր են փոխանցում։ Ուրեմն, մի հատ ես իմ շպարգակաները բացեմ, տեսնեմ, թե ինչ էլ ունեմ ձեզ ասելու, որ չասեցի։ Մտածեք էլ ինչ հարցեր ունեք։ Հա, մի հետաքրքիր բան, որ այս ճգնաժամային շրջաններում շատ օգնում է մեզ։ Ընդհանրապես մենք շատ հեշտությամբ ընկնում ենք մի տեսակ կյանքին չափազանց լուրջ նայելու, տենց մի տեսակ, ինչ ասեմ,
կարճ ասած կյանքին շատ լուրջ ենք վերաբերվում, մի տեսակ ամեն ինչին շատ չափազանց մեծ նշանակություն ենք տալիս, որի հետևանքով մեր կյանքում ցանկացած տեղաշարժ, մեր պլանավորածից, մեր գծածից դուրս ցանկացած բան մեզ շատ լուրջ ստրեսի է ենթարկում։ Եվ այստեղ շատ կարևոր է ունենալ այդպիսի հատկություն կամ ձևավորել մեր մեջ այդպիսի հատկություն կյանքին ոչ այդքան լուրջ վերաբերվելու, այսինքն մի տեսակ ամեն ինչին այդքան մեծ նշանակություն չտալու և ամեն ինչի հետևից այդքան չընկնելու, և մի շատ հետաքրքիր վարժություն էլ կա, երբ որ այդ վարժությունը իրականում բան են անում, շատ անում են թատերական տարբեր մասնագիտությունների, այդպես բուհերում են անում, երբ որ սովորեցնում են մի տեսակ սեփական կյանքին նայել դիտորդի աչքով, այսինքն չնայել գլխավոր դերակատարի դիրքերից, այլ նայել դիտորդի դիրքերից քո կյանքին, վերաբերվել քո կյանքին մի քիչ այդպես, այսինքն կողքից հետևել, նայել, տեսնել, թե այս հերոսը ինչ է անում, ոնց է անում, ուր է գնում, այ ոնց է իրավիճակից դուրս կգա, իրականում այդտեղ շատ կարողություններ են պետք մի տեսակ վերացարկվելու, իրավիճակին մի քիչ ուրիշ տեսանկյուններից նայելու, բայց եթե կարողանաք ձեր մեջ արթնացնել այդ որակը, մի քիչ սեփական կյանքից դիսոցացվելու և կողքից նայելու և սեփական կյանքին այդ աստիճան լուրջ չվերաբերվելու, սա կարող է շատ շատ օգնել այս իրավիճակում։ Երբ որ մենք շատ լուրջ ենք վերաբերվում կյանքին, շատ շատ մեծ նշանակություն ենք տալիս ամեն բանին, մեզ համար ցանկացած փոփոխություն դառնում է մեծ ստրեսի պատճառ և աղբյուր։ Այո, Իրինան հիշեցնում է Թումանյանի Մուկիկի պես Մուկիկի մահը, այո, շատ լավ ստեղծագործություն էի, դեպի թե չեք կարդացել, կարդացեք, Մուկիկի պես մարդն էլ մեռնի։ Մեկ հարց եւս, ամուսինների մոտ խնդիրներ չեն առաջանա առավոտից երեկո իրար երես տեսնելուց հետո։ Ես վերջերս մի հաղորդման էի, որի ժամանակ էլ դրա մասին խոսեցի, իհարկե վտանգ կա, որ անընդհատ իրար հետ լինելուց մարդիկ կարող են կոնֆլիկտներ ունենալ, շատ միանշանակ հնարավոր է, ուղղակի պետք է ինչ-որ տարբերակներ գտնել մի քիչ առանձնանալու, ուղղակի այդ արեք, փորձեք ինչ-որ կերպ այդպես առանձին գնալ ամեն մեկը մի անկյունում մեկ ուսանալ, իհարկե հնարավոր չի, եթե երեխաներ կան տանը, երեխաները անընդհատ ինչ-որ բաներով են զբաղվում, բայց ես կարծում եմ այստեղ շատ կօգնի ինչ-որ կազմակերպչական մի քիչ կարգապահական բաները, այսինքն ինչ-որ ժամեր ունենալ, երբ որ երեխաները ինչ-որ բաներ եք հանձնարարում, իրենք դրանով զբաղվում են ու դուք ունեք ազատ ժամանակ ինչ-որ բան անելու, այսինքն մի բան եք հանձնարարում երեխաների, հետո այդ անելուց հետո իրանց խոստանում եք, ասենք համատեղ ինչ-որ զբաղմունք կամ համատեղ որևէ բան անել, և այդ ժամանակ, երբ որ իրենք իրենց գործով են զբաղվում, դուք ազատվում եք և ունենում եք հնարավորություն ինքներդ ձեզնով զբաղվելու և մենակ մնալու։ Փորձեք ուղղակի ձեր օրը, օրվա ամբողջը, ընթացքը մի հատ վերանայել և հասկանալ, թե որտեղ դուք կարող եք կենտրոնացնել, ասենք, երեխաներին ինչ-որ կոնկրետ գործունեության մեջ և ինքներդ էլ ունենալ ձեզ համար ազատ ժամանակ։ Մենք ինչ ենք սովորաբար անում, սենց հախուռն տարերային ձևով մեր օրը բան ենք անում, անցկացնում ենք, այսինքն վայ մեկը սովածացավ, վայ գնամ չգիտեմ ինչ արքեմ, վայ հիմա այն մեկը ես ինչ արեց, վայ հիմա երևի լվացք դնեմ, այս ձևով շատ դժվար կլինի, մի քիչ որոշակի կարգապահություն պիտի մտցնեք օրվա մեջ, հատկապես փոքր երեխաներ ունեցող ծնողները այդպիսի ինչ-որ բաներ պիտի անեն, օրինակ ժամանակին տենց բան կար, մեռյալ ժամ, բոլորը գնում էին, քնում էին, ինձ թվում է տենց մի բան պիտի անեք, որ երեխաները քնեն կամ օրինակ պարկեն մի ժամ, դուք էլ տենց լռության հնարավորություն ունենաք, այդպիսի ինչ-որ բաներ պիտի մտածեք, և այդ ընթացքներում էլ փորձեք մի քիչ առանձնանալ, յուրաքանչյուրդ ինչ-որ մի սենյակում, ինչ-որ մի անկյունում մի բանով զբաղվեք, որովհետև անընդհատ եթե իրար հետ շփվեք, խոսեք, հա, շատ հոգնածություն կառաջանա և չեք ուզի երևի իրար երես տեսնել մի որոշ ժամանակ հետո։
Այստեղ էլի խաղեր են առաջարկում, շատ ապրեք, շատ շնորհակալություն։ Ուրեմն ամեն օրվա համար փորձեք ինչ-որ բան պլանավորել եւ ինչ-որ պրոդուկտիվ բանով զբաղվեք։ Այսինքն, եթե դուք յուրաքանչյուր օր որևէ բան ունենաք անելու եւ անեք ու դրա արդյունքներով ուրախանաք, այս դեպրեսիվ տրամադրությունները չեն գա, որովհետեւ մենք ունենում ենք այդ անարդյունավետությունից է հիմնականում գալիս հոգնածությունը, դեպրեսիան եւ մի տեսակ անգործությունից է դա գալիս։ Պիտի փորձեք ամեն օրվա համար գոնե մի օգտակար բան մտածել, մի օգտակար անելիք ձեր համար ստեղծել, որպեսզի օրը մի քիչ արդյունավետ լինի, էլի, այսինքն, եթե լրիվ անարդյունավետ եք օրը անցկացնում, ընդամենը, օրինակ, ասենք, ճոմանը եք պատրաստում, երեխաները ուտում են, հետո հավաքում եք, լվանում եք, շատ ձեզ վատ կզգաք, ձեզ համար պիտի ինչ-որ օգտակար բաներ մտածեք։ Ես կարծում եմ, որ մենք բոլորս ունենք ինչ-որ չիրականացած նպատակներ, ինչ-որ բաներ, որ կուզեինք անել ու չենք արել, և ես կարծում եմ, որ այս ամենալավ ժամանակն է դրանցով զբաղվելու։ Իհարկե տագնապը մի քիչ խանգարում է շատ գործնական բաներ անել, բայց կարծում եմ պիտի փորձենք, որովհետև միակ փրկությունը դա է, ակտիվ, պրակտիկ գործունեությամբ զբաղվելն է այս ամենի ելքը մեզ համար, ինչն էլ նաև ապահովելու է մեր ապագա ճկուն, ոնց որ ելքը էս իրավիճակից, որովհետև իրավիճակի ճկնաժամից հետո մենք չենք իմանում, թե ինչերի կարիք կլինի, ինչ ստիպված կլինենք անել, ինչով պիտի զբաղվենք, ինչ պիտի անենք, այսինքն շատերիս մոտ կարող է ինչ-որ փոփոխությունների կարիք լինի, դրա համար այս ժամանակը պետք է անպայման օգտագործել ինչ-որ բաների համար, ինչ-որ օգտակար բաներ պիտի անենք, չգիտեմ, լեզու սովորենք, ինչ-որ մեր հին թողած կիսատ-պռատ գործերը ավարտենք, ինչ-որ բաներ կարդանք, ինչ-որ բաներ ուսումնասիրենք, ամեն դեպքում նորից եմ ուզում կրկնել ճգնաժամային իրավիճակների ամենակարևոր հատկանիշները, ճգնաժամերը դրանք որակական փոփոխությունների շրջաններ են, իսկ դրանց միջև ընկած ժամանակահատվածները քանակական փոփոխությունների, ուրեմն այս ճգնաժամը մարտահրավեր է յուրաքանչյուրիս ինչ-որ որակական փոփոխություններ անելու, սա է խնդիրը, եթե դի մեզանից յուրաքանչյուրը գտնի, թե այդ որ որակներն են, որոնց ձևավորման կարիքը մենք ունենք, եթե մի քիչ ուշադիր լինենք, կտեսնենք, որ կան ինչ-որ այդպիսի որակներ, որ ես պիտի մեծ զարգացնեմ։ Այս վերջին հարցն էլ կարդամ, բարև ձեզ, կցանկանայի իմանալ, արդյոք երբ վերադառնանք աշխատանքի, կարող է լինի սթրես, եւ եթե այո, ապա ինչպես կարող ենք կանխարգել։ Սթրեսի մասին խոսելու ենք մի օր, անպայման կլինի, նույնիսկ կարճատև արձակուրդից հետո, ասենք մեկ շաբաթ արձակուրդից հետո, երբ որ մարդիկ վերադառնում են աշխատանքի, սթրես են ապրում դրանից, որովհետև սթրեսը դա մեր հարմարման ռեակցիան է, այսինքն նոր փոփոխված իրավիճակին հարմարվելու մեր ռեակցիան է, բնականաբար այս ժամանակից հետո աշխատանքի վերադառնալը լինելու է սթրեսային, հատկապես աշխատավայրերում տարբեր խնդիրներ են լինելու, որոնք պետք է լուծենք, իհարկե, եւ դրա համար ես առաջարկում եմ, որ այս ժամանակահատվածը օգտագործենք նոր որակներ ձևավորելու եւ զարգացնելու համար, որպեսզի վերադարձը եւ աշխատանքին եւ մեր բնականոն կյանքին լինի ավելի հեշտ եւ ավելի սահուն։ Բայց հետո էլի խոսելու ենք տարբեր հարցերի մասին։
բան եմ ուզում նորից հիշեցնել, որ սկզբում ասացի եթերի, որ մենք պիտի իմանանք, որ մեր նախկին կյանքը իրականում մեզ թվում էր ապահով, հանգիստ, այս կանոնիկ, ավելի շատ պատրանքի արդյունքում, այսինքն մենք պատրանքներ ենք ստեղծում, որ մեր կյանքը ապահով է, խաղաղ է եւ այդպես ռիսկերի ձեռք, իհարկե դա անում ենք, որովհետեւ այդպես մեզ հեշտ է ապրել, բայց իրականում մեր կյանքը անընդհատ լի է տարբեր տեսակ ռիսկերով, տարբեր տեսակ վտանգներով եւ մենք ընդամենը ոնց որ բնականոն կյանքի մեջ մի փուլից մեկ այլ փուլի ենք անցնում։ Եվ ես առաջարկում եմ այս փուլին վերաբերվել որպես մեր կյանքի անբաժան մի մաս եւ ինչպես մեր կյանքի մնացած բոլոր ճգնաժամերն են, այստեղ մի հուսադրող բան կա, որ այս ճգնաժամը բոլորիս համար է ճգնաժամ, այսինքն մենք բոլորս ենք, ամբողջ երկրագունդն է գտնվում այս ճգնաժամի մեջ եւ այնպես չի, որ մեզանից որևէ մեկը կարող է ասել ինչու ես, ինչու պիտի հենց ինձ հետ սա տեղի ունենար, բոլորիս հետ էս երևույթները տեղի ունենում եւ այդ առումով մի քիչ պիտի սփոփվենք, բայց բնականաբար մեզ այս յուրաքանչյուրը իր անհատական ձեռքբերումներով կամ կորուստներով է դուրս գալու այս ճգնաժամից։ Ես առաջարկում եմ, որ դուք աշխատեք նրա վրա, որ ձեռքբերումներով դուրս գաք այս ճգնաժամից, այլ ոչ թե կորուստներով։ Մի հատ բան եմ, մի հարց եմ կարսալ կարդամ ու գնամ առաջ։ Ես աշխատանքից կտրված չեմ, միշտ զբաղված եմ ցերեկները, բայց հենց ազատ ժամանակ եմ ունենում երեկոյան, իմ մոտ խոճապը սկսվում է թվերը կարդալուց հետո։ Դուք շատ լավ ձեր հարցի պատասխանը տվեցիք, հարգելի Սառա, թվերը կարդալուց հետո։ Ինչու եք կարդում այդ թվերը։ Ինչ է դա ձեզ տալիս։ Երբ որ օրինակ դուք տանն եք, պահպանում եք բոլոր կանոնները, պահանջված մի տեսակ բաների մեջ եք, պահանջված այդ կանոնների մեջ եք ապրում, ինչու եք կարդում այդ թվերը, ձեր ինչին է դա պետք։ Մի արեք այն գործողությունները, որոնցից որ ձեզ մոտ տագնապ է առաջանալու։ Ես օրինակ ընդհանրապես չեմ կարդում ոչ թվերը, ոչ բացում եմ, նայում եմ այդ կայքերը, որտեղ որ հիվանդների, վարակվածների եւ այլ նման, ասենք, տագնապ առաջացնող ինֆորմացիա է դրվում, չեմ կարդում, որովհետեւ ես շատ լավ գիտեմ, որ տեղեկացված լինելու դեպքում էլ ես ոչինչ չեմ կարողանալու անել։ Ինչի համար եք այդ բաները կարդում։ Մի կարդացեք, երեկոյան ազատ եք լինում, զբաղվեք ձեր ընտանիքով, ձեր կյանքով, ձեր գործերով։ Ես ընդհանրապես չեմ հետևում այդ լրահոսին։ Մեկ երկու բան կարող եմ տեսնեմ, ուզեմ թե չուզեմ իմանում եմ ինչ որ բաներ, բացարձակ դրան չեմ հետևում, որովհետև դա ոչինչ մեզ չի տալու, դա որևէ կերպ չի ապահովագրում ձեզ որևէ բանից։ Ձեզ ապահովագրում է միայն կանոններին հետևելը, այնինչ հորդորում է առողջապահության նախարարությունը եւ այնինչ մենք բոլորս անում ենք, միայն այդքանը արեք եւ զբաղվեք ձեր կյանքով ինչով որ կարող եք, այսինքն ինչի հնարավորությունը որ դուք ունեք այս տարածքում։ Մնացած տագնապ առաջացնող լուրերը, տեղեկությունները ուղղակի սահմանափակեք։ Եթե դուք անընդհատ կարդաք տագնապային լուրեր, ապա որևէ կերպ չեք կարողանա հանգստանալ եւ այդ տագնապը ուղղակի ձեզ կպարալիզի եւ դուք բոլոր տեսակի գործողություններից ուղղակի գործելու հնարավորությունից կզրկվեք։ Այնինչ մեզ հենց դա է պետք պահպանել եւ պետք է կորցնելու դեպքում պետք է վերականգնել հենց գործելու կարողությունը եւ պատրաստակամությունը։ Մենք պետք է անպայման իմանանք, որ այս ճգնաժամային շրջանը անպայման ավարտվելու է։ Ավարտվելու է եւ մենք նույնիսկ սկսելու ենք ապրել մեր բնականոն կյանքով եւ ձեռքբերումներ ենք ունենալու, զարգանալու ենք, գնալու ենք, ընտանիքներ են ստեղծվելու, երեխաներ են ծնվելու, չգիտեմ, նոր բիզնեսներ են ստեղծվելու, որովհետեւ այս ճգնաժամը նոր մարտահրավերներ է բերում աշխարհի եւ մարդկությանը, աշխարհին եւ մարդկությանը, եւ մենք պետք է այդ մարտահրավերը ընդունենք եւ նոր ворակներով դրան արձագանքենք։ Այնպես որ ավելորդ լուրեր կարդալով ձեզ մի պարալիզեք եւ ձեզ գործելու հնարավորությունից մի զրկեք։ Փորձեք առաջիկա այս շաբաթվա ընթացքում այդ լուրերը չկարդալ, ձեր ինչին է պետք, ինչ եք անելու։ Եթե պիտի վարակվենք, ուրեմն կվարակվենք, եթե ոչ, ոչ, հետևեք կանոններին եւ վերջ, աշխատեք սահմանափակել այդ բացասական լուրերը։ Եվ երևի այսօր այսքանը, հավանաբար կհանդիպենք
վաղը կամ կիրակի, եթե ամեն դեպքում մեր կենտրոնի էջին հետևեք եւ իմ էջին հետևեք կտեղադրենք հաջորդ եթերի օրը, ժամը, ու գրեթե ամեն օր կունենանք։ Վերջ, Սարա ջան, դա դարեք կարդալ այդ ամեն ինչը, մեզ դա պետք չի։ Հետևեք մեր կենտրոնի էջին եւ իմ էջին, կտեղադրեմ հաջորդ եթերի մասին ինֆորմացիան։ Եվ կարծում եմ ամեն ինչ լավ կլինի։ Այսպիսի շրջաններ եւ շատ դժվար շրջաններ մարդկությունը լիքը-լիքը անգամներ անցել է եւ ես կարծում եմ, որ մենք հիմա համենայնպես շատ ավելի պատրաստված ենք եւ մարդկությունը իսկապես գիտությունը, առողջապահությունը, պետությունները ամեն ջանք գործադրում են, որպեսզի պաշտպանեն իրենց քաղաքացիներին։ Մենք էլ պիտի մեր հերթին, մեր առողջ վիճակով, մեր պատրաստակամությամբ, մեր պինդ լինելով պիտի փորձենք ցույց տալ, որ այո, մենք արժանենք դրան, որ մեզ պաշտպանեն, մեր մասին հոգտանեն եւ մենք պատրաստ ենք մեր կյանքը նորից վերականգնել, ամեն ինչ սկսել նորից եւ երջանիկ լիարժեք կյանքով ապրել։ Այնպես որ պետք չի հուսահատվել, իսկապես եղածը ինչա, երկու շաբաթ տանն ենք մնացել բանտարկված, հենա բա պատկերացրեք իսկապես բանտարկված մարդիկ ոնց են ապրում։ Իսկ թվում է լիքը ռեսուրս ունի այս ճգնաժամը մեզ համար, մեզ այս յուրաքանչյուրի համար, մենք լիքը բաներ կարող ենք այս ամենից սովորել։ Ես էլ կփորձեմ այսպիսի քննարկումներով, ինչով որ կարող եմ ձեզ հետ կիսվել, դուք էլ ձեր մտքերով կիսվեք, ինչ-որ գաղափարներ, մտքեր տվեք ինձ, գուցե ավելի հետաքրքիր զրույցներ ու քննարկումներ ունենանք իրար հետ։ Բոլորիդ գրկում եմ, ես վստահ եմ, որ ամեն ինչ շատ լավ է լինելու եւ մենք շատ ավելի թեթեւ ու հեշտ ենք դուրս գալու այս ամեն ինչից։ Ձեզ լավ, հաճելի երեկո եմ մաղթում, մի լավ բան նայեք ու քնեք։